Մարտի 1-ի գործով դժողների իրավահաջորդների ներկայացուցիչ փաստաբան Վահե Գրիգորյանը ահազանգում է, սրկվել է Մարտյան Արյունալի իրադարձությունների գործով մեղադրյալներ Ռոբերտ Քոչարյանի եւ մյուսների գործի վարույթը կասեցնելու որոշումը բողոքարկելու հնարավորությունից։ Facebook-ի իր էջում փաստաբանը գրել է, որ այսօր զանգահարել է դատավոր Դավիթ Գրիգորյանի ընդունարան եւ տեղեկացել, որ նա գործի ողջ նյութերն ուղարկել է սահմանադրական դատարան։ Քրեական գործն իր ողջ նյութերով հանդերձ սահմանադրական դատարան ուղարկելով մեր բողոքարկման իրավունքը փաստացի այլևս դադարել է, քանի որ առանց քրեական գործի նյութերի վերաքնիչ քրեական դատարանը մեր բողոքը լսել չի կարող, արձանագրել է Վահե Գրիգորյանը։ Փաստաբանը պատահական չի համարում դատավորի երեկվա անակնկալ որոշումը, նաև պնդում է, որ սահմանադրական դատարանը իրավասու չէ դատավոր Գրիգորյանի որոշմամբ գործի քննություն սկսել, քանի որ հակառակ դեպքում բարձր դատարանն էլ կխախտի տուժողների բողոքարկման իրավունքը։ Այս որոշումը ողոքարկելու ցանկություն ունի նաև Մարտի 1-ի գործով տուժողների ներկայացուցիչ փաստաբան Սեդա Սաֆարյանը։ Փաստաբանը դիմել է Երևանի ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարան, ստանալու Ռոբերտ Քոչարյանի եւ մյուս նախկին բարձրաստիճան պաշտոնյաների մասով գործը կասեցնելու մասին որոշումը։ Սաֆարյանը պնդում է, դատավորը չէր կարող առանց կողմերի հետ քննարկելու նման որոշում կայացնել։ Միևնույն ժամանակ չէր կարող սահմանադրականության հարցը ստուգելու համար դիմել դատարան, քանի որ ըստ Սաֆարյանի նման անհամապատասխանություն չկա։ Չգիտեմ, էլի ինքնագլուխ, եթե ինքը գտնում է, որ ինքը դատավորը ինքնագլուխ կարող է սահմանել, եթե ինքը գտնում է դատավորը եւ կարող է կողմերի համար անհավասար պայմաններ ստեղծել, մեզ որպես տուժողի ներկայացուցիչներ չհրավիրել դատական գոնե նախապատրաստական փուլում որոշակի կարծիք հայտնենք, պատճառաբանելով թե սահմանական Անցած շաբաթ Մարտի 1-ի գործով առանցքային մեղադրյալ Ռոբերտ Քոչարյանին կալանքից ազատ արձակած դատավոր Դավիթ Գրիգորյանը երեք քրեական գործի վարույթը կասեցնելու որոշում կայացրեց, գործն ուղարկելով սահմանադրական դատարան։ Դատական տեղեկատվական համակարգի կայքում տեղադրված որոշման համաձայն դատավորը գտնում է, որ դատական քննության այդ փուլում առկա է քրեական օրենսգրքի 5300-ը 2009-ին փոփոխված քրեական օրենսգրքի 300-1 հոդվածների և սահմանադրության 72, 73 և 79 հոդվածների միջև անհամապատասխանության կասկած և անհրաժեշտություն կա պարզել դրանց համապատասխանությունը սահմանադրությանը։ Քոչարյանը մեղադրվում է հենց 300.1 հոդվածով սահմանադրական կարգի բռնի տապալում, իսկ հին քրեական օրենսգրքի 300-րդ հոդվածը սահմանում է պետական իշխանության յուրացում սահմանադրական կարգը բռնությամբ տապալելուն ուղղված գործողությունների համար։ Ռոբերտ Քոչարյանի պաշտպան Հովհաննես Խուդոյանը միջդեռ ազատության է զրույցում պնդում է, այս որոշումը բողոքարկման ենթակա չէ։ Այս որոշման բողոքարկման իրավական ընդհացակարգ մեր օրենսդրության չի նախատեսում։ Փաստաբան Սեդա Սաֆարյանը, որը 2008-ի մարտի 1-ի հետ ընտրական Արյունալի իրադարձությունները ուսումնասիրող փաստավակ խմբի անդամներից մեկն էր, պնդում է, դատավորի այս որոշումը նշանակում է, որ սահմանադրական կարգի տապալման մեջ մեղադրվող նախկին նախագահը ազդեցություն ունի դատարանների վրա։ Ուղղակի պլանավորված նախապատրաստած մի խումբ մարդկանց աշխատանք է, այդ նույն անձանց աշխատանքն է, ովքեր 2008 թվականի մարտին նույն խմբով աշխատել են։ Ես վստահ եմ, որ սահմանադրական դատարանից միջև առաջի ատյանի դատարան, բոլոր դատական ատյաններից մարդ է մասնակցել այս, այսպես ասեմ, չակերտավոր կոորդինացիոն աշխատանքներին և որոշել են ինչ անեն, որ առաջի ատյան դատաքննություն չսկսվի և այդ ապացույցների հրապարակմամբ, ասենք, հիմնավորենք նույն հանրությունը տեղյակ լինի, թե այսինչ անհետեք բաներ են խոսում նրանց պաշտպանական թևը։ Սաֆարյանը հիշեցնում է անցած շաբաթ մեկնարկած դատավարությունը, երբ Քոչարյանի պաշտպանական կողմը դատավորին ինքնաբացարկ ներկայացնելիս պնդել էր, թե նա այդ կարճ ժամկետում չէր կարող ծանոթանալ 76 հատորանոց գործին։ Ծանոթ լինելու պարագայում վստահ եմ, արդար դատաքննության դեպքում դատավոր Գրիգորյանը առաջադրված մեղադրանքը կասկածի տակ չէր դնի, պնդում է Սաֆարյանը։ Մարտի 1-ի դժողների ներկայացուցիչը նաև պնդում է, գործի վարույթը կասեցնելու որոշման մեջ տեղ գտած նախագահի անձեռնմխելության խնդիր բացարձակապես չկա։ 1000 անգամ բացատրեցինք, որ սահմանադրությունը կարգավորել է այդ հարցը։ Իրավիճակից չբխող գործողությունների համար նա քրեորեն հետապնդելի արարք կատարելու պարագայում պատասխանատվություն է կրում։ Միջդեռ դատավորը իր որոշման մեջ գրել է, որ կիսում է Քոչարյանին առաջին անգամ կալանքից ազատ արձակած վերաքնիչ դատարանի դատավոր Ալեքսանդր Ազարյանի այն դիրքորոշումը, ըստ որի պարտադիր չէ, որ նախագահը գործի հստակ իր լիազորությունների շրջանակներում և դրանից դուրս չգա։ Կարևորն այն է, որ վերջինիս կատարած այդպիսի արարքը բխի իր որպես նախագահի կարգավիճակից և պայմանավորված լինի նախագահային վերապահված լիազորությունների իրականացմամբ։ Ըստ այդմ դատավոր Դավիթ Գրիգորյանը եզրահանգում է, որ Ռոբերտ Քոչարյանին վերագրվող արարքները վերաբերում են որպես նախագահ իր կարգավիճակին, այլ ոչ որպես մասնավոր անց կատարած գործողություններին։ Դատավոր Դավիթ Գրիգորյանը որոշման մեջ նշել է, որ համաձայն քրեական դատավարական օրենսգրքի 292 հոդվածի քրեական գործն իր վարույթ ընդունած դատավորը հետազոտում է գործի նյութերը և քրեական գործը վարույթ ընդունելու պահից 15 օրվա ընթացքում
կարող է կայացնել որոշում, որոնց թվում է գործի վարույթը կասեցնելը։ Ռոբերտ Քոչարյանի փաստաբան Հովհաննես Խոդույանի կարծիքով սահմանադրական դատարանը իրենց օգտին որոշում կկայացնի։ Իմ անունից անձամբ ասեմ, կարծում եմ, այս որոշումը բավականաչափ պատճառաբանված է ու ռեալ հիմքեր կան այս որոշումով սահմանադրական դատարանի մեկնաբանությունը ստանալու համար։ Ըստ Քոչարյանի փաստաբանների, մեկ ամսվա ընթացքում սահմանադրական դատարանը կորոշի վարույթ ընդունել դատավոր Գրիգորյանի որոշումը, թե ոչ։ Ընդունելու դեպքում արդեն բարձր դատարանը մինչև 6 ամսվա ընթացքում կորոշի Առաջինատյանի դատարանի եզրահանգումները ճիշտ են, թե ոչ։ Դրանից հետո արդեն Առաջինատյանի դատարանում գործը կվերաբացվի սահմանադրական դատարանի որոշումից բխող որոշում կայացնելու համար։ Հովհաննես Խոդույանը հաստատեց, որ այս ընթացքում Քոչարյանի եւ նույն գործով անցնող մյուս 3 նախկին բարձրաստիճան պաշտոնյաների՝ Յուրի Խաչատուրովի, Արմեն Գևորքյանի եւ Սերյան Օհանյանի մեղադրանքներն ու կարգավիճակները նույնը կմնան։ Հավելենք, որ գլխավոր դատախազությունից փոխանցում են դեռևս չեն ստացել դատավոր Դավիթ Գրիգորյանի, Քոչարյանի եւ մյուսների գործով վարույթը կասեցնելու մասին որոշումը։